Վերաքննիչ դատարանը վարույթ է ընդունել Ռոբերտ Քոչարյանին գրավի դիմաց ազատ չարցակելու որոշման դեմ բողոքը։ Ամերիկացի սենատոր Դևիդ Փերդյուն սենատում արգելափակել է հայոց ցեղասպանության բանաձևի քվեարկությունը։ 2019-ին կանաչապատման բյուջեն կրճատեցին և այդ գումարն ուղեցին պարգևավճարներին, Երևանի ավականու ԲՀԿ-յական անդամ։ Չինաստանի հետ մուտքի արտոնագրի վերացման հարցը ազգային ժողովը կքննարկի դեկտեմբերի սկզբին։ Մենք երկրում թշնամիներ չունենք, վերնատուն հասարակական քաղաքական ակում։ Փորձ է արվում իմ նախարար եղած տարիների վերաբերյալ վարկաբեկիչ արժևորումների գործելաոչ կիրառել։ Լևոն Մկրտչյան։ Համաշխարհային բանկը 50 միլիոն դոլարին նոր վարկ կտրամադրի Հայաստանին։ Ոստիկանության 6-րդ վարչության աշխատակիցներն այցելել են կադաստրի կոմիտեի նախկին ղեկավար Սարհատ Պետրոսյանի տուն։ Ժամանակի փորձությունով անցած Հայաստանի հետ հարաբերությունները դաշնակցային բնույթ ունեն։ Սերգեյ Լավրով։ Բելա Քոչարյանի և Վլադիմիր Պուտինի հանդիպումը Բելա Քոչարյանի և Վլադիմիր Պուտինի հանդիպումներ Հայաստանում Ռուսաստանի դեսպան։ Ռուսաստանի Դաշնությունում հայ նախկին պաշտոնյաների հետախուզման հարցին պետք է մոտենալ իրավական տեսանկյունից։ Սերգեյ Կոպիտկին։ Կոնստանտին Օրբելյանը ներկայացվել է Գրեմի մրցանակի։ Ստեփան Ծմինդա Լարս ավտոճանապարհը փակ է բեռնատար ավտոմեքենաների համար։